Պարոն Մխիթարյան, պարոն Մխիթարյան, դուք մի հայտարարություն եք արել, որի մասին մենք խոսել ենք առանձին։ Բայց ես ուզում եմ այս տարանջատումներն էլ որոշակիորեն հստակեցնել, հարգելիներս։ Այս սենյակում նստած բոլոր մարդիկ գործադիր մարմնի անդամներ են։ Երևանի քաղաքապետարանը կուսակցական կառույց չի։ Երևանի քաղաքապետարանը, այո, քաղաքական պաշտոններում ունի կուսակցականներ, ովքեր որ ելնում են իրենց կուսակցության քաղաքական գաղափարախոսությունից։ Բայց այնուամենայնիվ, հարգելիներս, ուզում եմ կրկին անգամ բոլորիդ հիշեցնել, նամանավանդ ձախ կողմում նստած բոլոր իմ հարգելի գործընկերներին։ Դուք բոլորդ Երևանի քաղաքապետի ներկայացուցիչներն եք ձեր վարչական շրջաններում։ Իմ ներկայացուցիչներն եք ձեր վարչական շրջաններում։ Եվ համապատասխանաբար ես պետք է ձեզանից խնդրեմ և պահանջեմ ձեր հայտարարություններում առաջին հերթին ելնեք դրանից, որովհետև մենք կուսակցական կարող ենք լինել շատ երկար ժամանակ, բայց ձեր պաշտոնները այս պահի դրությամբ, այո, կուսակցական հենքը հաշվի առնելով, գաղափարական հենքը հաշվի առնելով, ձեր այսօրվա պաշտոնը ծառայությունն է Երևան քաղաքին և երևանցիներին ձեր վարչական շրջանում։ Առաջին հերթին ձեր ծառայությունը պետք է լինի ձեր համար գերակա։ Եվ հետևապես ասում եմ, ձեր հայտարարություններում մաքսիմալ զգուշություն ձեզանից պահանջեմ և խնդրում եմ, պարոն Մխիթարյան ջան, մենք խոսել ենք սրա մասին, ձեր հայտարարությունը սխալ հայտարարություն էր, որովհետև Երևանի քաղաքապետը ամենայն հարգանքով, հարգելիներս, չի կարող զուտ միայն կուսակցական տրամաբանությունից ելնի կամ գործընկերային կամ մեկին սիրում ա կամ մեկին չի սիրում։ Տարբեր պատճառներով որևէ մեկը կարող է դուրս գալ աշխատանքից և մեկ այլ մեկը ընդունվել աշխատանքի։ Ես հուսով եմ, մենք իրար հասկացանք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։